Պետական եկամուտների կոմիտեի 21-ան դեմպայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի Մեղրիի բաժանմունքի աշխատակիցները Մեղրիի 21-ի բաժնի 21-ի սկողության գոտում զննման են ենթարկել Իրանի իսլամական հանրապետությունից Հայաստանի հանրապետություն ժամանող Իրանի քաղաքացի ՄԵ-ին։ Անձնական զննման արդյունքում քաղաքացու տաբատի գրպանում ծխախոտի տուփի միջից հայտնաբերվել է 21-ի սկողությունից թաքցված փայլատի տեղի մեջ փաթեթավորված ճակնակագույն զանգված։ Հայտնաբերված ճակնակագույն զանգվածը հանդիսացել է մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Իսկ բաճկոնի զննման արդյունքում ծոցագրպանից հայտնաբերվել է 21-ի սկողությունից թաքցված կես լիտր տարողության պլաստմասե շիշ, ամբողջությամբ լցված մեթադոն տեսակի հեղուկ թմրամիջոցով։ Փաստի առթիվ ՊԵԿ-21-ության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից կազմված 21-ության դեպքի վերաբերյալ արձանագրությունը հայտնաբերված թմրամիջոցի զանգվածների հետ միասին տրամադրվել է Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի քնչական վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 399-րդ հոդվածի նախատեսված ցանցանքի հատկանիշներով։ Պետական Եկամուտների Կոմիտեի 21-ության դեմ պայքարի վարչությունը հորդորում է քաղաքացիներին ձեռնպահ մնալ 21 ճանապարհով արգելված ապրանքներ ներմուծելուց, հիշեցնելով, որ այս ուղղությամբ իրականացվում է մշտադիտարկում և հիրախային վերլուծություն։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։